Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, տող եթերում պրեսինգն է։ Իմ հյուրը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախկին փոխնախարար Շավարժ Քոչարյանն է, շնորհակալ եմ պարոն Քոչարյան կրկին հրավերս ընդունելու համար։ Պարոն Քոչարյան, կան հարցեր, որոնք պատկերացրեք պետք է խոսել ձեր սերնդի մարդիկ, ովքեր ակտիվորեն ներգրաված են եղել պետականաշինության գործընթացում և տիրապետում են իսկապես փաստաթղթերի, հատկապես այն պայմաններում, երբ այսօրվա գործող իշխանությունը 18 թվականից հետո իշխանության եկավ և ասաց, որ սկսում է բանակցությունները և առհասարակիր գործունեությունը, կարելի ասել, զրոյական կետից և դեն է նետում արկա բոլոր փաստաթղթերը։ Հիմա դուք ունեք այդ ինստիտուցիոնալ ոչ միայն հիշողությունը, այլև ակտիվորեն ներգրաված եք եղել բազմաթիվ փաստաթղթերի ձևավորմանը։ Ուզում եմ անդրադառնանք, զրույցը սկսենք Պրահայի Քարակոմ հանդիպումից Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի մասնակցությամբ հանդիպում տեղի ունեցավ Պրահայում, որի ընթացքում ընդունվեց մի հայտարարություն, հայտարարության մի հատված մեջ բերեմ. Հայաստանն ու Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնառությունը ՄԱԿ-ի կանոնադրության է և 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերն էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Նրանք հաստատեցին, որ դա հիմք կհանդիսանա սահմանազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքների համար և որ այդ հանձնաժողովների հաջորդ նիստը կկայանա Բրյուսելում մինչև հոկտեմբերի վերջ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը օրերս հայտարարել է, որ Խաղաղության համաձայնագիրը պետք է ստորագրվի, այդ թվում դեմարկացիա դելիմիտացիան պետք է արվեն մինչև տարեվերջ, այսինքն արագացված գործընթաց է տեղի ունենում հանդիպումներ և այլն։ Պրահայի հանդիպման այս հայտարարությունը բազմաթիվ տարակարծությունների առիթ տվեց։ Շատերը արձանագրեցին, որ այս հայտարարությամբ Հայաստանը վերջնականապես լվանում է իր ձեռքերը Արցախից, հրաժարվում է Արցախից։ Եվ շատերի համար անհասկանալի էր, թե ինչու է հղում տրվում 91 թվականի Ալմաաթայի հռչակագրին և ՄԱԿ-ի կանոնադրությանը։ Խնդրում եմ մեկնաբանեք, որտեղ է այստեղ թաքնված շանգլուխը, ինչու Ալմաաթայի հռչակագրին հղում տվեցին։ Սատիկ ջան, դες ինչի վրա են փորձում ժողովրդի, այսպես ասած, մտածնել կամ սիմպատրանքներ ստեղծել։ Ասում են, 91 թվականի դեկտեմբերի 21-ին ստորագրվել է Ալմաթայի հռչակագիրը, որով ճանաչում են անդամ պետությունները, ճանաչում են փոխադարձ տարածքային ամբողջականությունը։ Հետևաբար, եկեք ստորագրենք, գինը թող Արցախը լինի, բայց մենք արդեն երաշխավորված ենք մեր, ինչպես Նիկոլն էր ասում, 29,840 կիլոմետրով։ Սա են փորձում մտածել հիմա, դրա համար եկեք հասկանանք, ինչ էր այդ հռչակագիրը։ Նու առաջինը, իհարկե դա կարևորագույն փաստաթղթեր, դա ընդունվեց իրոք, ուրեմն 91 թվականի դեկտեմբերի 21-ին, դրանով արձանագրվեց խորհրդային միության փլուզումը։ Այսօր միջազգային օրերն ընդունված է, որ խորհրդային միությունը փլուզվել է ամսի 21-ին։ Մեր համար դա կարևոր է նաև, եթե մենք անդրադառնում ենք Արցախի հարցին, որ Արցախի ինքնորոշման հանրաքվեն տեղի ունեցել դեկտեմբերի 10-ին, այսինքն հռչակագիր ընդունելու պահին Արցախ արդեն անկախ էր։ Սա մի հանգամանք, որ արձանագրենք, մեր համար կարևոր է։ Երկրորդը, ուրեմն տարածքային ամբողջականությունը դա հայտնի է, երբեք չի կարելի հակադրել ինքնորոշման իրավունքին։ Դրա մասին է խոսում ՄԱԿ-ի կանոնադրությունը, որին հղում է արվում Պրահայի հայտարարությամբ, և դա համընդհանուր նորմ է, ավելին, եթե որևէ կա համաձայնագիր, որը հակասում է ՄԱԿ-ի կանոնադրությանը, ապա գործում է ՄԱԿ-ի կանոնադրությունը, դա բարձրագույն իրավական ուժ է։ Բայց նաև նշեմ, որ հենց ինքը հռչակագիրը իր մեջ ուղղակի խոսում է ինքնորոշման իրավունքի մասին, ավելին, դա էլ բավարար չի։ Երբ որ վավերացվում էր Ալմաթայի հռչակագիրը, ընդունված է վերապահումով, կապված հենց Արցախի շահերի հետ։ Այդ ժամանակ բնական է, քանի որ ես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի փոխնախագանն էի, առաջնայինը մենք ենք, այսպես ասած, նո համակարգողը։ Բայց կարևորագույն դերակատարում ուներ նաև այն ժամանակ կարձևորված Արցախի հանձնաժողով։
Եվ այդ քննարկումների ժամանակ, եթե չեմ սխալվում, դա դեկտեմբերի 26-ին էր, Սուրեն Զովլյադը, որը ներկայացնում էր նաև համապատասխան հանձնաժողովը, ես որպես արտաքին հարաբերությունների հանձնաժողով այդ վերապահումները ներկայացնում ենք. Վերջի վերջո ինչ վերապահում ընդունվեց։ Վերապահումը հետևյալն էր։ Ուրեմն այնտեղ կա Ալմատայի արչակագրում հետևյալ ձևակերպումը, որ ապահ անդամ կարող են դառնալ նաև այլ պետություններ։ Արցախը տվյալ դեպքում փաստում։ Մենք ինչ արեցինք։ Մենք ավելացինք, ինչպես նաև, որ ընդունվեց այլ պետություններ, ինչպես նաև, մինչ Ալմատայի հռչակագիրը հանրակրելու անկախացած սուբյեկտներ։ Արցախը հետ։ Միանշանակ, ու դա միայն Արցախն էր։ Շատ էական է, երբ որ մենք խոսում ենք, որ Արցախը առանձնահատուկ է, ինչ Կոսովը, ինչ Ալբան, որովհետև ինքը ինքնորոշվել է միջխորհրդային միության փլուզումը լիովին համապատասխան միջազգային իրավունքի եւ այն ժամանակ գործող օրենսդրության, ավելին Ալմատայի հռչակագիրը ընդունելիս եւ վավերացնելով Հայաստանի այն ժամանակ գերագույն խորհրդը ասպետության ճանապարհ էր բացել նաեւ Արցախի անդամակցությանը ապահովին։ Սա է իությունը այդ փաստաթղթի։ Հիմա հաջորդ հարցը Ադրբեջան եւ հռչակագիր։ Մարդիկ տեղյակ չեն, որ 91 թվականին Ադրբեջանը չի դարձել ապահ անդամ։ Ադրբեջանը ապահ անդամ դարձել է 93 թվականի սեպտեմբերի 24-ին։ Կասեմ, բա ո՞նց։ Չէ՞ որ երբ որ ստորագրում էին, ստորագրել է 11 պետություն։ Չեն ստորագրել 3 Բալթյանը եւ Վրաստանը։ Բայց Ադրբեջանը ստորագրել էր։ Այ ամբողջ խնդիրը դրանում է, որ ստորագրելը բայց չեն վավերացրել։ Այսինքն, ինքը Ադրբեջանը Մութալիբովի ստորագրությունը համարել է առողջինչ։ Իսկ ինչպես ինքը դարավ ապահ անդամ։ Դա մի, գիտեք ինչ, ֆանտաստիկ արագությամբ իրադարձությունն էր։ Մենք խոսում ենք սեպտեմբերի 24-ին 93 թվականին Ադրբեջանը դառնում է ապահ անդամ։ Ինչպես։ Այդ օրը, նույն օրը Ալիևը ստորագրում է հռչակագիրը Ալմատայի։ Այ հիմա նաև կայքեր, ԱՊՀ եւ այլ եւ այլ։ Ադրբեջանը միացել է Ալմատայի հռչակագրին 93 թվականին։ Այդ օրը ինքը ստորագրում է, այդ նույն օրը Բաքվում տեղի ունենում իրենց գերագույն խորհրդի նիստը, որը վավերացնում է ոչ թե հռչակագիրը, այլ ընդհանրապես ԱՊՀ կանոնադրությունը։ Եվ այդ նույն օրը ուրեմն ԱՊՀ ղեկավարների խորհուրդը ընդունում է որոշում Ադրբեջանի անդամակցության մասին։ Սա շատ էական է հասկանալ։ Այսինքն, Ադրբեջանը անդամակցել է ԱՊՀ-ին որ սահմաններով, այն սահմաններով, որ 93 թվականին էին։ Այսինքն, այն սահմաններով, որոնք կային, ու գրեթե մինչև 44-օրյա 44-օրյա պատերազմ իր ագրեսիան այդ սահմաններով արձանագրել։ Հիմա շարունակեմ։ Ավելին, ուրեմն 24-ին տեղի ունենում ԱՊՀ այդ նիստը, որտեղ Ադրբեջան անդամակցում է, հենց մյուս օրը Մոսկվայում Ալիևը հանդիպում է Ռոբերտ Խոչարյանի հետ, որովհետև մինչ այդ սեպտեմբերի 3-ին Ալիևը իր ձեռքով Հեյդար Ալիևը հայր Ալիևը Իլխանի իր ձեռքով լիազորագիր է գնում, որով լիազորում է իրենց փոխխոսնակ Աֆյադի Ջալիլովին բանակցություններ վարել Արցախի համապատասխան լիազոր ներկայացուցիչի հետ բարձրագույն մակարդակի հանդիպում կազմակերպելու համար։ Նմանատիպ լիազորագիր Արցախում ստանում է այն ժամանակ արտգործնախարար Արկադի Ղուկասյանը։ Իրենք հանդիպում են Մոսկվայում, ընդունում ոչ գաղտնի, քննարկում են, հետո դուրս են գալի, այսպես ռուսները ասում են, վխտ կպրեսի։ Ներկայացնում են, այո, մենք հանդիպել ենք, պայմանավորվել ենք, որ պետք է հանդիպեն առաջի դեմքերը։ Ուրեմն ի՞նչ է ստացվում։ Առաջինը, Ալիևը որ տալիս է այդ լիազորագիրը, ինչպես ինքը այնտեղ անվանում Ղարաբաղը։ Լիազորագիրը ռուսերեն էր, ռուսերեն հապավումով NKR, Նագորնո-Ղարաբաղսկայ ռեսպուբլիկա, ու տակ Ալիևի ստորագրությունը։ Դուք տեսնում եք ինչ է կատարվում։ Այսինքն, ապա անդամակցելիս նախ Ադրբեջանի սահմանները լրիվ ուրիշ էին, երկրորդը ինքը ընդունել է Ադրբեջանը
Արցախը առնվազն որպես հակամարտության կողմ, չեմ ասում ճանաչել է, առնվազն որպես հակամարտության կողմ։ Ավելին, 25-ին, երբ որ հանդիպում են Քոչարյանն ու Ալիևը, Հեյդար Ալիևը, պայմանավորում են հրադադար, որից հետո տեղի ունենան բազմաթիվ հանդիպումներ, պաշտպանության նախարարների, տարբեր մակարդակի հանդիպումներ, այդ բոլորը պարարտ հող է ստեղծում, որպեսզի 94 թվականի մայիսին ստորագրվի այն զինադադարի համաձայնագիրը։ Շատ էական է դա հասկանալ, որ միայն երկողմ այդ շփումները, որտեղ Հայաստան չկար, Արցախն էր, վերջի վերջո եկան այդ համաձայնագրին, որը անժանկետ է, որը պետք է գործեր 95 թվականին նորից լինում է համաձայնագիր, այս անգամ էլ Երակուում, այսինքն Արցախ, Ադրբեջան, բանակցել են Արցախն ու Ադրբեջանը, բայց հետո միացել է Հայաստանը, որը ինքնին հարցական, ինչ էր միանում, բայց ամեն դեպքում կար համաձայնագիր 94 թվին, հիմա միապել 95 թվին ևս մի համաձայնագիր, նույն երեքը, որտեղ հստակ կսվում է, որ այդ զինադադարը դա հրադադար չի, զինադադար, որովհետև այնտեղ նշված է, որ դադարեցվում են ռազմական գործողությունները և կրակը, կրակի դադարեցման նշումը, մինչև երբ, մինչև ընդհանուր խաղաղ կարգավորումը։ Ուրեմն, 94 թվականի այդ և 95 թվականի համաձայնագիր Ադրբեջանը խախտել է 16 թվականին և խախտել է 2020 թվականին։ Սա արձանագրենք ու գանք մի ընդհանուր բանի եզրակացության։ Առաջինը, Ադրբեջանը չի վավերացրել Ալմատայի հռչակագիրը, ստորագրությունը Այազմ Մուտալիբովի, իրենք են ծառ ոչինչ են համարել, ստորագրել է 93 թվականին Հեյդար Ալիևը, այդպես էլ այդ հռչակագիրը առ այսօր չի վավերացվել Ադրբեջանի կողմից, հիմնադիր փաստաթղթերից Ադրբեջանը վավերացրել է միայն ՄԱԿ-ի կանոնադրությունը, այսինքն ինքը որևէ պարտավորություն չունի ըստ այդ հռչակագրի, Հայաստանը ունի, հետևաբար ինչու են հղում տալիս դրան, Ալիևը վստահ եմ գիտեր այդ մասին, իհարկե գիտեն, նստած, բայց խնդիրը կամ էլ ինքան փնթի են գործում ու իրենց կարևոր չի, ես չեմ հասկանում, բայց սա իրողությունները, որ կարելի է նույնիսկ ինտերնետով այդ բոլորը բացել տեսնել, նայել, երբ Ադրբեջան դարձել անդամ, ես ինչ-որ մի երկու բաներ բացեցի, որը էլի հայտնի է, այդ բանակցությունները, երկրորդ օրը Ռոբերտ Քոչյանի հետ հանդիպել և այլ և այլ, ուրեմն մենք կարող ենք երկու բան արձանագրել, Ադրբեջանը միացել է այն սահմաններով ապահին, ու փաստացի այդ պահին, որոնք կային, ուրեմն 93 թվականին, այսինքն որոնք կային մինչ 20 թվականի ագրեսիան, պատերազմ, և երկրորդը միանալը սերտորեն շահկապված էր Արցախի ճանաչման հետ առնվազն որպես հակամարտության կողմ, այս արձանագրենք, այն ինչ որ կապված է այս Ալմատայի հռչակագրի հետ, որի վրա երբ որ հղում է արվում, իրականում այդ հղումները հռչակագրին հակառակը ամրապնդում են Արցախի ինքնորոշումը և նույնիսկ անկախ կարգավիճակը, այլ ոչ հակառակը, ուրեմն սա է ուզում արձանագրել։ Հիմա ինչու մեջ բերվեցին դրանք, ինչու հենց դրանց հղում տրվեց։ Նախ ես չգիտեմ ինչ փաստաթղթի պետք է հղում անեին, մի հատ հասկանանք, կարային նույն ձևի հղում անեին, ասենք թե ՄԱԿ-ին, դե ՄԱԿ-ին երկուսն, դե ՄԱԿ-ին արել են, երկուսն էլ անգամ ՄԱԿ-ի կանոնադրության, բայց երբ որ խոսում են տարածքային ամբողջականության մասին, որտեւ ՄԱԿ-ի կանոնադրությունը եւ տարածքային ամբողջականությունը բոլորն են ճանաչում, ՄԱԿ-ի անդամ պետությունները փոխադարձ տարածքային ամբողջականությունը, բայց մյուս կողմից ՄԱԿ-ի կանոնադրությունը հստակ ասում է, ինքնորոշումը ավելի վեր է, չի կարելի ինքնորոշմանը հակադրել տարածքային ամբողջականությունը, արհեստական բերել են այդ հռչակագիրը, չեմ կարող ասել, իրականում այնքան փնթի են բոլոր հարցերում գործում, որովհետև և հայտարարությունները, իրարամերժ գործողությունները, այդ բոլորը ինքն փնթի է, անենց մի սենց խառնաշփոթակույտ է, որ մնում է միայն մի բան, այն ինչ որ մենք մեր նախորդ հարցազրույցի մասին խոսում ենք, կա ծրագիր, այս մարդիկ եկել են իշխանության շատ հստակ ծրագրով, որը կայանում է նրանում, որ առաջինը
Nu, vori eiuțiune nai, vor pohel irens comunușume. Artaki. Rusastanin, dursmăgel, Hayastanits, gnal depi iparare mutk, vățnic na hort mere, arsa lui Sijamana Karzanagrețin, că vor da voce ai nici ca în Turcian. Voitev are mutke, nercaiat svațe, dar ați așa și anum, uratare, Turcian. E drăpat să-i snere mengte sang. Lav, Macron și Armișel, duc rabiriu, mă chistin și corțul în de Erdogan. O când haite, vor inci ca oameni, nici arubă. Turcia e era zancner, mi-aș mi banac, beruma Orbanin, ne ram o vor, Marta Spanța Ramal, aș că te la drumen, te la drum, te la drum. Խնդիրը հետևյալն է, մենք կարող ենք տեսնել իրերամերժ հայտարարությունները, իրերամերժ գործողությունները, բայց ակնհայտ է, որ վեկտորը գնում է այդ ուղությամբ։ Իրենք համարում են, որ Արցախը բեռ էր, որը խանգարում էր, գրեթե ազատվել են, հիմա ուզում են իրավաբանորեն դա ֆիքսեն այդ ստորագրությամբ, տարածքային ամբողջականության ճանաչում Ադրբեջանի, և մնում է երկրորդ քայլը, ռուսներին դուրս մղել։ Դե հիմա էլ հակառուսական հիստերիան տեսնում եք եւ այլ եւ այլ։ Ես չեմ արդարացնում ռուսներին, չեմ ասում, որ իմ աչքի լույսն են, բայց ինչու ես թշնամացնում։ Հիմա կխոսենք այդ մասին, հա, սրա հետևանքը ինչը կարող է լինել։ Ոյ, հետևանքները շատ վտանգավոր են։ Սաթիկ ջան, արի մի բան հասկանանք, որ բոլոր իրադարձությունները, որոնք տեղի ունենում միջազգային ասպարեզում, իրենք այս կամ այն ձևի կառուցված են որոշակի, այսպես ասած, ձողի վրա։ Փորձեմ միտքս բացատրեմ։ Մենք նախորդ անգամ խոսում ենք, որ նաև հանրությանը հասկանալ լինի, որ խոսում ենք ինքնորոշման իրավունք տարածքային ամբողջականություն, թվում է տեսական վեճը։ Բայց այդ վեճի մեջ կա իրական հարցադրում։ Եթե այս ամբողջ հակամարտության հիմքում ինքնորոշումն է, այդ դեպքում ագրեսորը Ադրբեջանն է, որովհետև Արցախի ժողովրդը ինքնորոշվել է, Ադրբեջանը ի սկզբանե ընդունել է ուժային քաղաքականություն և զանգվածային ջարդերով, Սումգայիթ, Կիրովաբադ, Բաքու տեղահանումներով, իր ագրեսիայով 90-ականներին ինքը փորձել է ուժով ջարդել ժողովրդի այդ ինքնորոշված ժողովրդի թամքը։ Պարոն Քոչարյան, փաստորեն ստացվում է, երբ որ Հայաստանի իշխանությունները սարսափում են ինքնորոշման իրավունք արտահայտությունը օգտագործելուց, բարձրաձայնելուց անգամ, ընդհանրապես դրա մասին չեն խոսում, երկու խնդիր են լուծում, և Արցախից հրաժարում առհասարակ, այսինքն դա նաև նշանակում է հենց Արցախը Ադրբեջանի կազմում, և ստացվում է, որ մաքրում են Ադրբեջանին։ Ախր, ավելի վտանգավոր է, դա կա։ Ավելի վտանգավոր է, ինչու՞ է վտանգավոր, ասեմ։ Ուրեմն, եթե ինքնորոշում չէր, ուրեմն, բայդքան զոհեր են եղել, ավերածություններ, ո՞վ է մեղավոր, եթե ինքնորոշում չէ, ուրեմն Հայաստանը, որ է ագրեսոր է։ Այսինքն, մի դեպքում ագրեսորը Ադրբեջանն էր, որը պետք է դրա համար պատասխանատվություն կրի, մյուս դեպքում ագրեսոր Հայաստանն էր։ Դրա հիմքը Նիկոլ Փաշինյանը դրեց։ Ամսի 20-ի հայտարարությամբ, երբ որ իր ստորագրությամբ ինքը գրում է, որ Հայաստանի Հանրապետությունը հանձնում է Ադրբեջանին տարածքներ, վերջ ինքը ընդունում է։ Հիմա իրենք վերջնականապես ուզում են ֆիքսեն, կոպիտ ասած, այն ինչ որ իրենք ֆիքսում են, դա ոչ այն ինչ է, որ ֆիքսում են, որ Հայաստանը ագրեսոր է, որովհետև խնդիրը միայն Արցախը չի, այլ խնդիրը նաև, որ Արցախի ինքնորոշումից հրաժարվելը նշանակում է Հայաստան վրա կպցնել ագրեսորի պիտակը, իսկ դա ինչ է նշանակում։ Դե նորից նայենք միջազգային իրավունքը պրակտիկան։ Եթե դու ագրեսոր ես, ուրեմն ինչ հետևանքներ դա կարող ունենալ։ Ես այն ինչ որ հայտնի է, հաթա դուրս բերեմ, ու դուք դրա բոլոր նախանշաններ եսօր կտեսնեք։ Առաջինը, ուրեմն դու պետք է ինչ որ տարածքներով փոխհատուցես ագրեսիան։ Խոսք Արցախի մասին, չէ՞։ Հայաստան։ Այո։ Կասեք ո՞նց, տենց բան որտեղից։ Բա ո՞նց որտեղից։ Բա երկրորդ աշխարհամարտից հետո Կենիգսբերգը, որ Կալինինգրադ դարձավ, ու առ այսօր Կալինինգրադ է, ինչու՞։ Որովհետև Գերմանիան ագրեսոր էր։ Բա Կուրիլյան կղզիները, որը մինչև հիմա մնացել է օդում, որովհետև Ճապոնիան ագրեսոր էր։ Հաջորդ հարցադրումը, դա ուրեմն
reparațiunea. Այսինքն, այն ավերածությունները, ինչ որ եղել է, այդ բոլորի պատասխանատուն դառնում է ոչ թե Ադրբեջանը, այլ Հայաստանը. Արդեն իսկ միջազգային դատարաններ հայցերներ ներկայացնում պատրաստում։ Այսինքն, ժողովուրդ, եթե նույնիսկ դու դեռ անկախ մնաս, դու այնպիսի պարտքերի առաջ ես հայտնվելու, որ մեր պետական պարտքը դրա հանդեպ զրո է։ Միլիարդավոր դոլարների, այո։ Ուշեր ամեն մեկ աշխատելու չի կարողանա։ Հաշվարկել են ադրբեջանցիները, 50 միլիարդից ավելի պարտքի մասին են խոսում։ Խնդրեմ, հաջորդը, ընդ որում էլի դրա օրինակները չբերեմ միջազգային պրակտիկայից։ Հաջորդը, դա նշանակում է ռազմական ոլորտում սահմանափակումներ տվյալ պետության համար։ Ռազմական արդյունաբերություն բանակ եւ այլ եւ այլ։ Այն ինչի տակ մինչեւ հիմա դեռ չի ազատվել ոչ Գերմանիան, ոչ Ճապոնիան, մինչեւ այսօր Գերմանիան էլի ունի դեռևս սահմանափակումներ, որը բաց հոլիվ ասում էր, Հայաստանին զենք պետք չի վաճառել եւ այլ եւ այլ։ Բանակ չպետք է ունենա եւ այլ։ Հաջորդը, ուրեմն դա ներքին կյանքի վերահսկողություն տվյալ պետության, որպեսզի ռևանշիզմը գլուխ չբարձրացնի։ Պատկերացնում եք դա ինչ է։ Թուրքիան, Ադրբեջանը վերահսկելու են մեր ներքին կյանքը։ Այդպես էլ անում են։ Այդպես էլ անում են։ Մենք չենք տեսել միջամտությունները։ Հիմա անում են իրենց շարունակություն հանդիսացող իշխանության միջոցով։ Իսկ եթե իրանք այդ այդ բոլորը իրավականորեն ամրագրեն, ապա իրենք ասում են, մենք այդ իրավունքը լեգիտիմ ունենք։ Հաջորդը, դա ռազմական հանցագործություններ իրականացնող անձանց հայտնաբերում եւ դատել։ Ոչ մեկը երաշխավորված չի։ Ծառայել ես բանակում, վերջ։ Այսինքն դա մի ահավոր պրոցես է։ Դա չի սպառնում միայն ներկայ իշխանավորներին, որոնցից ոչ մեկը ծառայել չի բանակում, կարող է սխեսմունք ով են ընտրում նախապես իմանալով դեպի ուր են տանելու։ Հաջորդը դա, ой, տեղահանումներ։ Այսինքն, խնդիր ինչին է վերաբերվում, մոստը որպես Արցախից տեղանելը հայերին տեղավորում է այն տրամաբանության մեջ, որ դու ագրեսոր ես եղել։ Խոսքը նրա մասին չէ, որ Ադրբեջանը կասում, այլ հաջորդ քայլը։ Ինչու՞, ո՞նց կարող է տենց բանալվի։ Բա հիշենք, երկրորդ աշխարհամարտից հետո 10 միլիոնից ավել գերմանացիներ արևելյան Եվրոպայի տարբեր երկրներից բռնի տեղահանվել են։ Լեհաստան, Հունգարիա, Լեհաստան, Հունգարիա, Չեխիա, տոնեն Կալինգրադից։ Նույնը կարող է սպառնալ Հայաստանին, դեռ չեմ խոսում Արցախի մասին, չեմ խոսում։ Ինչո՞ւ ասում, ով ուզում է կամավոր թողի մոտ քաղաքացի լինի, ով չէ, դա առաջի քայլն է։ Բայց եթե ֆիքսվում է այդ ագրեսոր լինելը վերջնականապես, երկրորդ բռնի տեղահանել։ Եվ վերջապես, լավ, այս բոլորը ասես, բան չու՞ պետք է ավարտվի։ Այդ ժամանակ քաղաքականությունը պարտադրել խաղաղություն։ Այսինքն, եթե պետությունը ագրեսոր է, իրեն պետք է, այ հիմա հասկացանք խաղաղությունը, որը ժողովրդին խափելով իշխանությունները ասում են խաղաղություն, խաղաղություն, այս խաղաղության մասին է, որը պարտադրվել է այս գնով։ Այս գնով է պարտադրելու։ Այս է մեր հիմնական վտանգը։ Մենք այս գիտակցության մեջ մարդկանց, ես դրանից սկսեցի, ոնց որ ժամանակին ասում էին, ну, Սերգո ջան, քանի Արցախի խնդիրը կա, լավ չես ապրելու։ Հիմա էլ մարդկանց մոտ այդ վախի մթնոլորտն են սերմանում, ասում են, եկեք Արցախից պրծանենք, ու մենք ես մեր սահմաններով անվտանգ կապրենք։ Սուտ է, հակառակը, հենց Արցախի ինքնորոշման խնդիրը փակվում է, բացվում է այդ Պանդորայի արկղը, որտեղ դու ագրեսոր ես եւ որտեղ լեգիտիմ են քո դեմ այն բոլոր քայլերը, որ ես ասացի, այդ պայմաններում ինչ կարան անեն միջազգային այսպես կոչված հանրությունը։ Կարող են, ասեմ, ԱՄՆ լինի, Ռուսաստան լինի, Ֆրանսիա, Իրան, Լեսիմով, կարող են միայն մեղմացնեն այդ քայլերը։ Բայց եթե դու ինքդ կամավոր քու վրա վերցրես ագրեսոր պիտակներ, իրանք չեն կարող ամբողջությամբ չեղարկեն։ Ու դա կլինեն առանցքային քայլեր ուղղված մեղմացմանը, որը ժողովուրդը կողջունի կասի, վայ, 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 բայց ախր հիմքում լրիվ ուրիշ բան է։ Պարոն Քոչարյան, խոսելով Ալմաթայի մասին, ասացիք, որ Հայաստանի դիրքորոշումը ինչ որ իմաստով այլ էր, հա, ու Արցախ, Արցախներ ավելի շատ դերակատարում ունենում։
Հայաստանի իշխանությունների դիրքորոշումը ինչպիսին էր։ Նու նախ Ալմատայի հրճակագիրը այդտեղ հաջողվեց, չնայած արդեն այն ժամանակ Հայաստանի իշխանությունները ավելի սենց այսպես ասած զիջողական մոտեցում էին, որը արտահայտվել էր, որովհետև հիմա էլ քննարկվում է, հա, որ Լևոն Տեր-Պետրոսյանի նույն գիծն է շարունակվում, ուզում եմ սա հասկանանք։ Լևոն Տեր-Պետրոսյանի գիծը ակնհայտ է դեռ 91 թվականի ամռանը, երբ էր մոտավորապես աշնանը ամռանը տեղի ունեցավ Ադրբեջանի գերագույն խորհրդի ընտրությունները 91 թիվ, և տեղի ունենում նիստ չհեռարձակվող, որովհետև գերագույն խորհրդի բոլոր նիստերը հեռարձակվում են ու ժողովուրդը նայում էր փագեցին, և այդտեղ Պետրոսյանը այն ժամանակ ինքը դեռ գերագույն խորհրդի նախագահ էր, հա, դեռ չէր ընտրվել, ուրեմն ինքը ինչ առաջարկեց, Արցախը պետք է մասնակցի Ադրբեջանի գերագույն խորհրդի ընտրություններին, մեկ, և երկրորդը պատվիրակություն ուղարկի Բաքու, որպեսզի համաձայնեցվեն։ Ըստեղության նույն գիծն է։ Դա խոսքը դեռ 91 թիվն է, այսինքն գիծը պարզ էր, ես հիշում եմ այդ նիստում, քարացել էին, հենց նույնիսկ այն ՀՇ-ի հատվածը քարացել էին, ու լավ հիշում եմ, Հրանտ Խաչատրյանը մոտեցավ խոսափողին, այն ժամանակ նույնիսկ ապես չէր, որ հերթագրվում ես, դահլիճում կանգնած էին խոսափողին, այո, տեղադրված էին, մոտեցավ և ինչ ասեց, այդքանից հետո դու գետին չես մտնում, Լևոն, բառացի, որից հետո ըստիճան քննարկում էլ չեղավ, նու հասկացավ, որ սա չի անցնի, բայց դա միանշանակ էր միտումը, ամեն դեպքում գերագույն խորհրդը բավական հզոր էր, և այդ վերապահումը, որ ես ասում, հենց Բաբկեն Առաքցյանն էր նիստը վարում, և ըստ էության ինքն էլ այո ընդունեց, չխոչընդոտեց, որ այդ վերապահումով գնա քվեարկության, բայց որ այն ժամանակվա իշխանությունների դիրքորոշումը լեր, դա կա, դա կա, եթե այլը չլներ, մենք նախորդ ժամանակ, ըստ էությամբ այն ինչ չհաջողվեց Լևոն Տեր-Պետրոսյանին, անում է Նիկոլ Փաշինյանը, այդպես կարող ենք ասել։ Ну այո, ըստ էության այդպես էլ կարելի է ձևակերպել, կարելի է նաև այդպես ձևակերպել, ավելին, այն ինչ որ մենք, եթե առաջի իշխանությունը չլիներ զիջողական, երևի մենք արդեն Արցախի հարցում կունենայինք անկախ Արցախ, այնքան կոպիտ սխալներ չէ, այլ ստեղ-տեղ միտումնա որ քայլեր արեցին նրան խոչընդոտելու համար, որ դրանից հետո մենք խոսել ենք, որ դիվանագիտությունը տարիներ շարունակ փորձում էր այդ պատը, որը կառուցված էր, նու այդ ինչ-որ խանգարում էր, այդ բոլորը հաղթահարել, և հասանք Մադրիդին, հիմա կներես մի բան, ես որ ասում էի, որ եթե Հայաստանը ագրեսոր է, դաժան հետևանքները, հակառակ դեպքում Ադրբեջանն է ագրեսոր, իսկ եթե Ադրբեջանն է ագրեսոր, բայց չէ որ արդեն մադրիդյան փաստաթուղթը սաղմնային դա ֆիքսել էր, ագրեսոր պետք է պատժվի, հիշենք ինչ էր ասում Մադրիդը։ Իդեպ նաև պատասխանեք այդ հարցնելն էր արեք, Նիկոլ Փաշինյանը մինչև Էրդողանի հետ հանդիպման գնալը, որտեղ նույն Օրբանը, Հունգարիայի վարչապետը, որը արտահանձնեց Սաֆարովին, Գուրգեն Մարգարյանին կացնահարած, և իդեպ դիմել է, որպեսզի դիվանագիտական հարաբերությունները վերականգնի Հայաստանի հետ, որը նախկին իշխանությունների օրոք խզվել էր, այդ հանդիպումից առաջ Նիկոլ Փաշինյանը այստեղ ազգային ժողովում մոլորեցնող մի ելույթ ունեցավ և շեղող, և ինչ ասաց, հա, մենք սպասում էինք արդեն, որ գնալու է ու ծանր մի հարված ենք ստանալու, մի բան տեղի ունենալու, որովհետև ստեղ սկսեց ազգային ժողովում մեղադրել, որ իբրև թե Կազանի փաստաթուղթ, Մադրիդյան փաստաթուղթ, որ տվել էին Արցախը, ես ինչ անեմ, խնդրեմ։ Նախ Օրբանը հետ կապված Հունգարիան ինքն ուներ ցանկությունը, որ դիվանագիտական հարաբերությունները վերականգնվի, դիմել են, մենք միայն մի բան ենք ասում, հրապարակային զղջացեք, կարող եք Ադրբեջանի վրա գցել, որ մենք հանձնեցինք, բայց չգիտեինք, իրենք դա չարեցին, որովհետև հարց, ինչու այսքան ժամանակ դիվանագիտական հարաբերությունները, որը սառեցված են, ինչու չեն վերականգնում,
Deci, gândim, miște patrasten, băi, mi-a tot zahciar. Miram ce în zahciar, mai simt că dar fixul meu, pe scăzbun ca indir coroșum. Safara mea în hansne, lieva, ai scăzbun ca indir coroșum, am, ai sor, orbana, handipele. Nu stați să se hani în alevi, ești doha, Nicol Pașiniani, arat mirzoiani. Da, uzmein ca să nu, să inci mesige. Da, da, tu și acum e vor, nerca, ber, hai asta, nerca, ai ce amar. Nici asem, Ramil Safar are hanța gurtă și ne întunele, nici care o vrem astfel, atât nu știu nici asem în can. Hima, care neteți Madridianico, Cazanico? Hima Madridin. Noh, nu, de când jemur asmen lezum vă scurșiune. Nici o să-ți care o în astfel. Hima, păte în ăsta e jamero, bațatres în comporț. Așa încât pulor pasta tăhtere, ai să urată în gahnazăstoază, în haitnie, în ieghele, în ierec. Երկրների նախագահների հայտարարություն։ Միշնորթը երեքը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ հայտարարել են, ինչի մասին է ամբողջ հարցը։ Երեք սկզբունքներ, տարեր եւ այլ եւ այլ։ Նույնիսկ կարելի ասել Պրահայից էլ բարձր է։ Չէ, դա բնական է։ Բնական, այո։ Բնական է։ Չէ, ավելին։ Լավ, Մադրիդ, որի իրությունը հետեւյալն էր։ Օրինակի համար ես կարող եմ վկայակոչել, մինչև Մադրիդը ներկայացնելը Փարիզում տեղի ունեցավ մի հատ ուրեմն հավաք։ Շատ հետաքրիր հավաք էր, շատ ներկայացիական, որը կարող էր անել միայն այնպիսի հեղինակություն, ինչպիսին էր Բրիտանիայի պարլամենտի անդամ Լորդ Ռասել Ջոնստոնը։ Ուրեմն, նո այն ժամանակ եւ ես Հայաստանի պատվիրակության կազմում էի Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաշխուղում։ Ինքը դուք բանակցային պրոցեսում փաստաթղթերի առումով կարևոր պրոցեսի մասնակից եք եղել միշտ, չէ՞։ Կոորդինացնել։ Ու շատ հարցերին։ Այո, կոորդինացնել։ Հիմա ուրեմն Ռասել Ջոնստոնը միայն ինքը իր հեղինակությամ կարող էր ապահովել։ Ո՞վ էր ներկա Փարիզում այդ քննարկմանը։ Բոլոր 3 համանախագահող երկրների համանախագահողները։ Եվրոպանը, ԵՄ-ը ներկայացուցիչը մեր տարածաշրջանում, Հարավային Կովկասում, ԵԱԿ-ը ներկայացուցիչը, բոլոր այն պետությունների ԵԽԽ-ում ներկայացված պատվիրակությունների ղեկավարները, այն պետությունների, որոնք Մինսկի խմբի անդամ են, են ընդլայնված, բնական է Հայաստան, բնական է Ադրբեջան և լավագույն մասնագետները Ղարաբաղյան հարցի։ Նո մասնավորապես մոնը, այ, մոռացած կամ նեն Սամուտը, Դենիս Սամուտը։ Այսինքն, այնտեղ ներկայացվեց նոր պտի այդ փաստաթուղթը դրվեր սեղանին։ Ու իրենք ներկայացրին։ Շատ պարզերի։ Ասացին, որն է խնդիրը։ Առ այսօր այսքան բանակցություններ են, հակամարտությունը չի կարգավորվում, որովհետև կողմեր ունեն իրարամերժ բևեռացված մոտեցումներ։ Ինչ են ասում հայկական կողմերը։ Ասում են ինքնորոշում։ Ինչ է ասում ադրբեջանական կողմը։ Ասում է տարածքային ամբողջականություն։ Թվում է դա անհամատեղելի է, բայց մենք գիտենք լուծումը եւ առաջարկել ենք այդ մադրիդյան փաստաթղթով, որը բխում է միջազգային իրավունքից եւ այդ մոտեցումները մերձեցնում է։ Մեր պատասխանը ադրբեջանական կողմ։ Այո, քո տարածքային ամբողջականությունը, բայց առանց Ղարաբաղի եւ Ղարաբաղը Հայաստանի հետ կապող միջանցքի։ Հայկական կողմ։ Այո, ինքնորոշում, բայց միայն Ղարաբաղի հետ։ Սա է մադրիդյան փաստաթղթի իրությունը։ Ինչ չխորանամ։ Իրությունը սա է։ Ավելին ասեմ, ուշադրություն եմ դարձնում հետեւյալ հանգամանքի վրա։ Իսկ միջանցքը որտեղից հայտնվեց։ Չէ՞ որ լղիմը չի ունեցել կապ։ Չէ՞ որ երբ որ հանրակրի անցկացվեց 1991 թվականի դեկտեմբերի 10-ին, այդ հանրակրի ժամանակ էլ այդ կապը ուղղակի Հայաստանի եւ Ադրբեջանի, Հայաստանի եւ Ղարաբաղի մեջ չկար։ Բայց որտե՞ղ են բերել։ Այ հիմա հիշեցնում եմ։ Եթե կա ագրեսոր, ուրեմն նաև տարածքով պետք է պատժվի։ Այսինքն արդեն սաղմնային վիճակում Մադրիդը դրել էր դա։ Ինքը ելնում էր նրանից, որ այնուամենայնիվ ագրեսոր Ադրբեջանն է, ուղղակի չասելով,
բայց հենց ինքնին այդ միջանցքը ֆիքսելով, որը պետք է գտնվի հայկական սուվերենության տակ, եւ այն կարգավիճակը կունենա, որը հանրակրկվելով կորոշի Արցախի ժողովուրդը, ինքը արդեն սահմանային միջակայքով ֆիքսել էր Ադրբեջանի ագրեսոր լինելը, սա շատ էական է, ուրեմն անդրադառնալու քո հարցին, ուրեմն ինչ է ստացվում իրականում, ոչ Մադրիդն է մեր աչքի լույսը, ոչ Կազանը, որը գրեթե Մադրիդն է, մենք շատ ավելին կուզենայինք, բայց այն ինչ որ պետք է արվեր ըստ այդ փաստաթղթերի, նա է որ ես ասել էի, նրանք ովքեր ավելի մեծ հավակնություններ ունեին, պետք է հաշտվեին նրա հետ, որ սահմանը լինելու է ըստ էության հանրակրկվեի սահմանով Արցախի գումարած հուսալի տարածքային կապ, իհարկե ընդդեմ բանակցություններ պետք է լինեին, եթե այդ ընթացքում Ադրբեջանի ագրեսոր լինելը ավելի հստակեցվեր, ապա այդ փոխադարձ սահման ճշտելու հարցում Արցախն ու Ադրբեջանը կարող էր որոշակի ավելին ստանալ, կամ էլ եթե նույնիսկ ստանալ, բայց ամեն դեպքում պատկերացնենք Մադրիդը կյանքի ա կոչվել, և մենք ունենք այսօր անկախ Արցախ, հուսալի տարածքային կապ, ավելին այնտեղ կային անվտանգության երաշխիքներ, այսինքն ոչ միայն ըստ այդ փաստաթղթի Հայաստանն էր նաև անվտանգության երաշխավորը Արցախի Հանրապետության, այլ նաև ընդեղ կար բազմաշերտ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշում և այլ և այլ, այսինքն հայտնվում էր պաշտպանության տակ ամենաբարձր մակարդակի, դա իրական Մադրիդը, այսինքն մարդկանց ուշադրությունը շեղեց Մադրիդյանի Կազանի վրա գցեց, հա, ես չեմ տվել ու գնաց ստեղության համաձայնից արեց, մենք շատ կարևոր բաներ ենք չէ քննարկում, այսինքն իրենց համար կարևոր չի գցել մի բան, թող քննարկեն բուհերի միավորումը, ֆիսկուլտը Բրյուսելի հետ, մի կողմից ինքնին իհարկե անհետ է ծրագրեր են, բայց կարևորը որ հասարակությունը ինչ որ բան գլխավոր աղետի անից շեղվի, մտնի, հա, թող քննարկեն, հա, բաց այդ ասվել է մի բան, որ ընդհանրապես իրականությունի չի համապատասխանում, ես հիմա այսքան ժամանակ դրա մասին խոսում եմ, կարամ մի երկու ժամ էլ խոսեմ, որ դա այդպես չի, բայց դրանից իրանք ծրագրերը չեն փոխվում, և իրանք երկու լից ունեն, մեկը անընդհատ ուշադրությունը շեղել տարբեր հարցերով, որ հասարակությունը դրանով զբաղվի, և երկրորդը ամենավտանգավորը, որը այսօրվա քարոշչական պատերազմների մշակված միջոցն է, անընդհատ սերմանել հասարակության մոտ երկու բան, առաջինը, որ դուք մի հատ այնպես սովորական մարդկանց հավաքածու եք, անցյալը չկա, բան չկա, և վախ, վախը պետք է անցնի ամեն մի մարդու ուղեղի կենտրոնով, սա այսօրվա քարոշչական պատերազմի էությունն է, և դրան ամեն ձևի այդ դրա, ինչ ասեմ, խողովակը, որով դա անցնում է, հենց ներկա է, այսինքն ազգը վերացել միաբջիջ ինչ-որ զանգվածի ու կառավարելի, հա, այսպես, այսինքն չմտածեն, բթացնեն, հա, այսինքն մոտավորապես ո՞րն է նպատակը, որը էլի մենք կարող ենք բազմաթիվ քայլեր ասել, որ դրանք ենք ուղղված, այսինքն դարձնել հայ ժողովուրդը արմատների զուրկ, պատմությունների զուրկ, մարդկանց մի հատ վախեցած հավաքածու, այո, դա նպատակը դա է, և բոլոր քայլերը դրան են ուղված, կրթության դեմ ոտնձգությունները, մշակույթի դեմ ոտնձգությունները, և այլ և այլ, բոլորը դրան են ուղված, պարոն Քոչարյան, տեսեք այդ հախորն մոլորեցնող ինֆորմացիայի հետ դաշտ են նետում ինչ-որ արտահայտություններ, որոնք հետագայում տեսնում ենք Ադրբեջանը կամ Թուրքիան օգտագործում են, հասկանում եք, այդ ամբողջի մեջ պատահական բաներ չեն նետվում դաշտ, նույն 29,800 քառակուսի կիլոմետր տարածքի մասին, որ դաշտ նետվեց, բայց հարց մնաց, արդյոք անկլավները մտնում են դրա մեջ, չեն մտնում, հա, տեսեք Հենրիկ Քոչինյանը նույնիսկ մեր զրույցի ընթացքում ասում էր, թող հստակ ասեն, որ անկլավների հարցը չկա, բայց չեն ասում, այսինքն կիսաճշմարտություն ասում են, մարդկանց ընտելացնում են, վերջերս էլ նաև ասեցին, որ Գորիս Կապան ճանապարհը չի մտնում Հայաստանի սահմանների մեջ, Նիկոլ Փաշինյանի թիմակիցները, հա,
Հայտ նման բան են հայտարում։ Պատկերացնու՞մ եք Ադրբեջանը ո՞նց է օգտագործելու մեր դելիմիտացիան, այսինքն ինքն նախապես գիտեր։ Հենց դա էր Հենրիկ Քոչինյանը մեզ հետ զրույցում ասում է՝ տարական մեկ բան եմ ուզում ասել, 64 թվականից սկսած Գորիս Կապան ճանապարհի պահպանությունը ընթացիկ վերանորոգումը մշտապես իրականացրել է Հայաստանը, Հայաստանի բյուջեից դրա վրա գումար է հատկացվել։ Հիմա եթե ճանապարհը մերը չլիներ, փող կհատկացնեին այդ տարիների Հայաստանի ղեկավարները, չէին հասկանում, հա, կամ օրինակ ասենք DJ Edik Edon, հա, իրենց Արտակին Կապելի հանրային ժողովի նախագահ, ասում է Հայաստանը որևէ ռեսուրս չունի Արցախի անվտանգությունն ապահովելու համար, միայն կարող ենք ասենք միջազգային հանրությանը չորացնել։ Իսկ ուրեմն Զանգեզուրին ունես այդ դեպքում։ Ողնել Զանգեզուրին չես ունենա, հետո Սևանին չես ունենա, այսինքն հասկանում եք, բայց սա օգտագործվում է Ադրբեջանի Թուրքիայի կողմից եւ չեն կարող չմտածել, որ այս թեզերը հենց նրանց կողմից շրջանառվողն են, որ վերցնում են, հետևանք է սա ունենալու։ Իմ համար էլ է դա հարց։ Ի սկզբանե իմ համար բարձ էր։ Մարդիկ, նու ի սկզբանե որ նա շատ արագ բարձվեց։ Մարդիկ եկել են, որպեսզի իրականացնեն այն ծրագիրը, որի մասին ես ասում եմ, ռուսներին դուրս մղել։ Դրա համար քայլ առաջին Արցախից զերծացածվել, քայլ երկրորդ ռուսական զորքերը դուրս բերել։ Սա ծրագիրն էր։ Ես նախորդ անգամ եմ ասում եմ, որ եթե մի քիչ խորը մտածես, դու հասկանում ես, որ դրա գինը ինչն է։ Դրա գինը Թուրքիայի երիշխանությունն է։ Վիլայեթացում։ Այսինքն դա նշանակում էր Թուրքիային սիրաշահել, որը սկսեցին շատ արագ։ Բայց իմ մոտ սենց էլի հարցս ո՞րն է։ Իրան դիտակցում էին, որ այս աշյանի ամեն ինչ լինելու։ Իրանց թվում էր, որ այսպես ասած Ամերիկա, Ֆրանսիա ու մի քիչ Թուրքիա, կարող իրանք տենց էին մտածում կամ իրանց մի մասը, բայց այն ինչ որ այսօր կատարվեց, իրանց աչքի առաջև կատարում է, արդեն ակնհայտ է, որ ուզես չուզես, եթե դու այդ գիծն ես ստանում, դու դառնում ես Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունների շարունակությունը, կամա, կամա, եթե դու այդ գիծը շարունակում ես, եւ այսօր մենք դրան ենք, այսինքն զարմանալի ոչ մի բան չկա։ Երբ որ կամ ստեղից են ասում այդ ոնտեղ են արձագանքում, կամ ընդեղից են ասում ստեղ են արձագանքում, որովհետև այդ գիծը բերում է կամա, կամա նույնականացմանը քո իշխանության եւ Ադրբեջանի կամ Թուրքիայի։ Արդեն այն, որ ասում են նախապայմաններ չկա, այո, չկա նախապայմաններ կամ պահանջներ, ուր հասանք։ Առաջ նախապայմաններ, առանց նախապայմաններ, հիմա նախապայման չի, ուղղակի պահանջ է դերվում, ու այդպես էլ ձևակերպեց Էրդողանը։ Այդպես էլ ձևակերպել, այո, հիմա ուզում եմ արդեն ի՞նչ նախապա, պահանջավերջ, պահանջը պետք է կատարես։ Այս սրան ենք ասել, դրա համար խնդիրը սա է, իշխանությունը իրանից կամ նախապես դա իմանալով ադրան եք է, կամ չի գիտակցե, որ այս աշյանի է հայտնվելու այս վիճակում, բայց ասել է դրան, ակնհայտ է, որ այսօր իրենք բանակցություններում դա նույնն է, որ Ադրբեջանը ինքը իր հետ բանակցի։ Ես մի քիչ կոպիտ եմ դա ներկայացնում, բայց գրեթե նույնն է։ Իրանց խնդիրը ոչ թե կայանում է նրանում, որ Հայաստանի շահերը առաջտանել, այլ կայանում է նրանում, ինչպես հրամցել հայ ժողովրդին հերթական զիջողական քայլը, որպեսզի հասարակությունը ոտի չկանգնի։ Եվ եթե ինչ որ հարցերում իրենք հապաղում են իրենց ցանկությունները, մենք այդ պատճառով, որտեղ իրենց համար այս իշխանությունը շատ թանկ է։ Աթոռ։ Իրանք պետք է երազեն այդպիսի իշխանություններն, հանուն նրա, որ այդ իշխանությունը չվնասեն, իրանք պատրաստ են ինչ որ հարցեր մի քիչ սпасել, պահանջ այդքան հստակ չդնել, բայց միևնույն է, բոլորը իրականացվելու։ Տեսեք, Ալմանիտոր պորտալը, ինֆորմացիոն պորտալը հաղորդել է, մանրամասներ էր ներկայացրել Պրահայում Թուրքիայի նախագահ Էրդողանի եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպման մասին, ըստախ փյուրի Փաշինյանը Էրդողանից աջակցություն է խնդրել հայ ռազմագերիների ազատ արձակման եւ սահմանների գծանշման հարցում։ Իսկ Էրդողանն իր հերթին Փաշինյանից պահանջել է հրաժարվել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից եւ բացել Զանգեզուրի միջանցքը։ Հայաստանի իշխանությունները ասում են, միջանցք չկա եւ այլն, իբրև թե այդ հարցը չկա, հիմա ինչ անուն էլ տան, պարզ է, հա, Զանգեզուրի մասին է։ Դուք կարծում եք Թուրքիան կհրաժարվի Զանգեզուրի միջանցքից Թուրքիան Ադրբեջան։ Երբեք։ Այսինքն դա օրակարգում կա։ Չէ, իրանք չեն էլ թաքցնում, ավելին ինքը արդեն խնդիր չեն տեսնում այդ հարցը լուծում։ Համարում են արդեն լուծված։ Գրեթե լուծված։ Այս էլ երկրորդ ներվատանքն է, տես։
Մի վտանգ ես ասեցի, եթե դու Արցախի ինքնորոշումը անտեսում ես, դու դառնում ես ագրեսոր պետություն այդ պատժամիջոցներով եւ այլն եւ այլն։ Հիմա երկրորդը։ Դա ավելի տնտեսական դաշտին վերաբերում մեր արտաքին աշխարհի տնտեսական զարգացման շփումների գիծը մեկն էր։ Դա Հնդկաստան, նո, Պարսից, Իրան, Հայաստան, Սևծով, որտեղից Ռուսաստան, Եվրոպա, այդ բեռնափոխադրման պոտենցիալ նաև էներգատիվների տարանցման ուղիներ։ Սա մեր զարգացման գրավականը։ Զանգեզուրի միջանցք ինչու են ասում, դրանով փակում են։ Այսինքն դա իրականում փակում է այն, ինչ որ մեր համար կենսական նշան։ Կենսական է։ Ավելին, այն պայից, երբ որ դա փակվեց, էր դուրը դաշնակից հետ չունես պոտենցիալ։ Ավելին, մենք հետաքրքիր չենք։ Իրան, Իրանի համար հետաքրքիր չես, Հնդկաստանի համար հետաքրքիր չես, Չինաստանի համար հետաքրքիր չես եւ այլն եւ այլն։ Այսինքն, սա այլ մի երկրորդ կողմից վտանգ է, որ ընդհանրապես քեզ տնտեսապես ես լրի փակում է եւ մնում ես Թուրքի քաղաքի։ Դա Իդեպ ասեմ, Ադրբեջանը ոչ այս պահը նույն բազմաթիվ տելեգրամային ալիքներով էլ ներկայացնում է, որ փաստահավաք աշխատանքներ են կատարում Արցախյան պատերազմում, իբրև թե սպան կատարված հայերին մեղադրելով, որպես ագրեսոր ներկայացնելով ոչռագործություն կատարողներ, հայերին են ներկայացնում, լրջագույն աշխատանքներ են տանում եւ վստահ է միջազգային ակցիաներում այդ հարցը քննարկվելու է շարունակ հետեւանքով։ Եթե մենք ուշադիր հետևենք, այն ինչ որ ես ասացի, ագրեսորը պիտակ կպցնելը ինչ հետևանքներ ունի։ Մենք կտեսնենք, որ այդ բոլորը տեղադրվում է այստեղ։ Հիմա անում են այդ աշխատանքները, անում են ավելին, կարող ասենք իրենք դա վաղուց են նաև սկսել հաշվել վտանգներ, ավելին, բայց ավելին ես ասեմ, պարոն Քոչարյան, Հայաստանի իշխանությունները առանձին ներկայացուցիչներով աջակցում են դրան, ասենք օրինակ ԿՊԵ-ական падգամավորը, իշխող խմբակցության падգամավորը Ալիևին ասում է, ես կարող եմ ցույց տալ, որտեղ են, հա, Արցախյան պատերազմի թաղված ձեր զոհերի գերեզմանները, չգիտեմ, կարող եմ օգնել, փաստեր դրամադրել։ Այսինքն սրանից բացահայտ, հա, Ադրբեջանի ոչ մեկ պետք չի, հայերից է սա, ԿՊԵ-ականները օգնում են։ Սաթիշյան, մարդը որը որ համարում է, որ ես Արցախյան ամբողջ նախնդիրը դա Հայաստանի նկարտումներն էր, ագրեսիան էր Ադրբեջանի դեմ, ինքը համարյա նույնանման է մտածում, ոնց որ ադրբեջանցին, ինչ առումով։ Եվ ասում է Ռամիլ Սաֆարը վեր այդ անարդարությունից, գնաց նրան, որ այո, գնաց ու կացնահարեց։ Այսինքն այդ Օրբանի հետ հանդիպելը, չնայած դրան, ոնց որ դրա մասին է խոսում, եթե ընդունել ես, որ դու ագրեսոր ես, որ ես բոլոր արխավիկների, մարդկային զոհերի, ավերածությունների համար պատասխանատուն Հայաստանն է, եւ ուրեմն այն իր բոլոր քայլերը արտարացված է։ Այ ես հոգեբանությունն եմ գործում։ Այսինքն շուտ տված իրականություն։ Ամեն ինչի պատասխանատուն Ադրբեջանն է, նաեւ իր մարդկային զոհերի, որտեղ ամեն անգամ ինքը փորձել է ագրեսիան, այդ իրա։ Ինքն է անընդհատ բանը։ Պարոն Քոչարյան, քիչ առաջ միջև մեր եթերը մտնելը Նիկոլ Փաշինյանը Twitter-ում էլ ինչ որ գրառում է կատարել, փաստորեն այն որ կառավարության նիստում եւ ազգային ժողովում ասում էր անցակետերի մասին, հիմա պարզվում է նույնիսկ Իդրաֆտում քննարկման արդրվել հայ-ադրբեջանական 3 ավտոմոբիլային անցակետեր ստեղծելու մասին նախագիծ օգոստոսի 18-ին, հա։ Փաշինյանը Twitter-ում գրել է, որ Արևելյան Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապն ապահովելու նպատակով հայ-ադրբեջանական սահմանին 3 անցակետերի բացման վերաբերյալ կառավարության որոշման նախագիծը մի քանի ամիս պաշտոնապես շրջանառության մեջ է եւ գրել է Հայաստանի կառավարությունը սպասում է Ադրբեջանի դրական արձագանքին ըստ այդ նախագծի, եթե կառավարությունը հավանություն տա, անցակետերը կտեղադրվեն Գեղարքունիքի մարզի Սոտ քամայքից դեպի պետական սահմանի M11 մայրուղի, ինչպես նախագծում է նշված, ադրբեջանական կողմից դեպի Քելբաջար, այդպես են նշել, Արարատի մարզի Երաս համայնքում դեպի Սադարակ, Սյունիքի Քարահունջ համայնքից մոտ 7.5 կիլոմետր հարավ M2 մայրուղու վրա դեպի Ղուբաթլու, սա կառավարության նախագծից են ընդերցում։ Սա ինչ է նշանակում, փաստորեն արդեն պրոցեսը գնում։ Սա ամենևին չի նշանակում, որ միջանցք չի լինի։ Եվ
Aiesa tavalin. Aisin că martas mod care o atababuriciun este să ai stolit sau rime micianscă pagveț. Voci. Iev, iev. Avelin. Aiastane. Irient Saragreru, Azerbaijan, Turcakan, Petkirin, Rusim, Prahad, Nedorurien, Samar. Și șmese s-a sumit, verea scuțiun, ambuș. Ait verea scuțiun, aracin iertin, Petkirin, verea bervi, bolon, mai runi merin. E vine în carte, în drea nahakai lerne, nenanam. Pațies, mi hangaman chivrea ușa, drusim, dar ținem. E Twitter-ul magrel. Imun micev capă, Arevelian Adelbejan. Arevelian Adelbejan. Eu Nahijevani Miche. Michasca în practică. Uve ierpevița să Arevelian Adelbejan, eu Nahijevan. Arevelian Adelbejan, aselu Adelbejan, nici nu catăm. Vorcana e foarte mățean Adelbejan. Vor unii ir, vătarandi, carabariciune, banu, Turcia. Vor zevaborile, canitarii araci. Iscare mățean Adelbejan, urne. Հայաստանն է, ախ, ուղակի ես որ նոր լսեցի, մի անգամից իմ ոտ էդ բան անցավ, արևելյան երբ հատենց բան օգտագործվել, դա միայն իրանց մոտա, արևելյան, արևմտյան, կամա-ակամա, էլի հայտնվել ենք, էլի էդ ադրբեջանական, որտեղ էդ դու էսօր օրինականացնում ես, արևելյան ադրբեջան, դա երբեք իրանք չեն անվանել Նախիջևան, արևմտյան ադրբեջան. Երբեք, այսինք ակնհայտ է, որ սա այս արտահայտություն էլի իրենք կօգտագործեն, էլի կօգտագործենը, առաջի դեմքն ընդունում, որ արևելյանը մենք էլ արևմտյան ենք. Երեկ լսում էի Ստենֆորդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանին, նա քանի որ նաև փայլուն տիրապետում է ֆրանսերենին ու որպես քաղաքագետ ներկայացնում էր, թե Մակրոնը որի ելույթով այդպես Հայաստանում հիացած էին, թե իրականում ինչ է ասել, Մակրոնն ասում է, որ Լեռնային Ղարաբաղը միջազգային հանրության կողմից չի ընդունվել որպես առանձին տարածք, որ նա այն գտնվում է Ադրբեջանի սրտում, նշել է տարածք, որ ժողովրդի մասին Մակրոնը չի խոսում եւ ասում է, մենք աջակցենք, մենք կողքի կլինենք եւ այլն, ասում է, որ իրենք կողմ են, որ երկու կողմն էլ ճանաչեն 91 թվականի սահմանները. Այսինքն Արթուր Խաչիկյանը փորձում է բացատրել, որ Մակրոնը այո, այդպես գեղեցիկ կարող է խոսել, բայց իրականությունը բոլորովին այլ է եւ զարմանում է, թե ինչու են Հայաստանում ինչ որ պրոարևմտյան ինչ որ նույն շրջանակներ իրենց հորճորճող մարդիկ հիացած Մակրոնի այդ բանով, Մակրոնը չի խոսում Արցախի ժողովրդի մասին, չի խոսում Արցախի ժողովրդի անվտանգության մասին, չի խոսում, որ նույն Խաչիկյանը ասում է, որ ի վերջո ցեղասպանության վտանգ կարող է լինել, էթնիկ զտման տեղահանումների վտանգ, ով է սրա պատասխանատվությունը կրելու։ Մի տեսակ այսպես էйֆորիայի մեջ են ընկել Հայաստանում շատերը, որ տեսեք Մակրոնը փրկեց, բայց Մակրոնը ինչ է ասել իրականում, Մակրոնը հայանպաստ կամ Արցախին ժողովրդին պաշտպանող որևէ բան չի ասել, փորձենք հասարակությանը բացատրել, հա, որովհետև կա, երբ որ պարֆյումի հոտը, այսպես ասած, եւ վարոդի հոտը, այսպես մրցում են, եւ փորձենք ոդքի, հա, գետնի վրա ոդքներս հողին կպած հասարակությանը բացատրել սրա վտանգները, որտեվ երբ որ այդ նա տեղահանումների, այդ ինչպես դուք նշեցիք, ագրեսորի հրճակման հետևանքներից հետո անվտանգության խնդիրներ լինեն, մենք 44 օրյա պատերազմում տեսանք, որ միջազգային հանրությունը լավագույն դեպքում ասացին, որ սարսափելի տեսարաններ էր, դատապարտեցին եւ վերջ, սանկցիաներ որևէ մեկը չկիրառեց, Հայաստանը հետաքրքիր չի աշխարհին, Հայաստանից որևէ շահ չունեն ոչ արևմտյան երկրները, հիշում եք, օրեր առաջ Բորելին նիստի ժամանակ հարցրել էր պորտուգալացի պատգամավորներ, ինչու սանկցիաներ չեք կիրառում, նույն Մակրոնին հարցրել էին գազի եւ այլնի, հա, նավթի սանկցիաների, որևէ մեկը Ադրբեջանին, Թուրքիային սանկցիաների տակ չի դնելու, այսինքն եթե չկա սանկցիա, գեղեցիկ էսպես, հա, ռոմանտիկ հայտարարություններ արժեքների մասին, բարեկամության մասին, սիրո խոստովանություն ում է պետք, հնդրում եմ բացատրենք հանրությանը, ինչպիսի վտանգավոր երկընտրանքի առաջ են կանգնեցնում։ Սատիկյան, երկու հարթություն կա, մի հարթություն մենք դիտարկում ենք տարբեր պետությունների, գերտերությունների, հարևանների հայտարարությունները,
Vorcanul în Iran ca iana pas, vorcanul voci, mir pahancinere, bavarul mente voci. Eți că spun că bolorin tășnami care s-a mares. Americanul mince verci, lătesc, isat parata hosun, urimă mătkin urișbana, francianul Macrona, o vince asuma. Nu e nici Irana, vor asuma, van, baci, lătesc. Voșunela, ասենք թե ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնումը բոլորին կարա սրկռուցները, ոյ, այսինքն սա մի արդություն է, երբ որ դու տարբեր միջազգային խաղացողների մոտ տեսնում ես այնպիսի ձևակերպումներ, հայտարարություններ, քայլեր, որը հակասումը կամ փոսարտով չի, ու մեր մոտ ցավոք սրտի այ փոխանակ հույսը դնեն սեփական բանի վերականգնման այս իրավիճակից ոտքի կանգնելու վրա, հույսը դնում են ինչ-որ օտար փրկիչների վրա. Նրանք, ովքեր այդ հույսը դրել են այդ փրկիչների վրա, ամեն մեկը մի փրկիչ է տեսնում. Այն մյուս փրկչի պոտենցիալ, միանգամից սկսում են քննադատել, վայ, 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 նո օրինակի համար, ովքեր ամերիկյան ուղղության կողմնակից են, ասում են Ռուսաստանն ու Թուրքիան դա նույնն է. Հակառակը կարա լինի, սա մի հարթություն է. Բայց ես կարծում եմ, որ ժողովուրդը, որովհետև այդ հարթությունը դա անվերջ է, այդ հարթությունը մենք տանուլ ենք տալի, խնդիրը ուրիշ ձևի այդ հարցերին նայել է, ինչու, ինչու Մակրոնը տվյալ պարագայում չի խոսել Արցախի մասին, որպես առնվազն, նու որպես տարածք, հատ խոսել է, ասում է Ադրբեջանի սրտում է գտնվում, ինչու է ինքը դա ֆիքսել, հարց, ինչու, իսկ Մակրոնը լուրջ քաղաքական գործիչը, ինքը իրան կարար թույլ տալ, ավելին ասել, եթե քու վարչապետը ասում ան ձողը իջացնում ենք, եթե այն Արմեն Գրիգորյան եւ այլ եւ այլ խոսում են, որ այսինքն ձողը իջացնելու մասին մենք միշտ պետք է հիշենք, որ միջազգային խաղացողները ոչ մեկը ավելի ազգանապաստ բան չի ասի, ավելի ազգանապաստ, քան դու ես անում, դա բացառվում է։ Ու երբ որ մենք դնում ենք այդ նշաձողը իջացնելով բերում ենք այս վիճակին, ապա այս վիճակում բոլորը ելնում են դրանից, Ռուսաստանն է դրանից ելնում, ուղղակի ինքն դա շահեր ունի, իր ռազմական ուժը կանգնած Արցախում, բայց ինքը գիտակցում է դեպի ուր են դա տանում, և ինքը մի վտանգ է տեսնում, որ բերում են արևմուտքը, որպեսզի ինձնից ազատվեն, ինքն էլ համապատասխան այդ հաշվարկից է գործում, ամեն մեկը իրանն է։ Ինչպես դուք էիք ասել մեր նախկին զրույցի ժամանակ, մրցակցային քաղաքականության մրցակցային համագործակցություն, իհարկե, մրցակցային, այսինքն նույն Թուրքիան ու Ռուսաստանը ունեն առանձնահատկություններ, բայց նաև ունեն շահեր, հիմա մենք ասենք ինչու պիտի ուզենան այս իրավիճակում մեզ հետ համագործակցեն, դու որևէ շահ ես, չես ֆիքսել, քանի դու օրինակի համար հստակ ֆիքսել էիր, օրինակի համար, այս հյուսիս հարավը, այլ ոչ թե իրան հակառակ են տուրանական միջանցքը, դու ունես հստակ ձևակերպված նպատակներ, ուրեմն կունենաս նաև դաշնակիցներ, Իրանը, Հնդկաստանը, Չինաստան պոտենցիալ, մի հատ էլ ճանապարհ, Ռուսաստան, հենց որ դու դա ունես անում, են մյուսին ես ստանում, արդեն այդ դաշնակիցների համար դու դառնում ես անհասկանալի։ Ադրբեջանը հիմա դա է փորձում անել, Ադրբեջանը օդանավակայաններ կառուցելով, այլընտրանքային ճանապարհներ կառուցելով, ընդլայնելով, ինքը փորձում է տրանսատլանտյան լուրջ բան դառնալ, հանգույց դառնալ ու կարողանալ սպասարկել ու համագործակցել տարբեր երկրների հետ, մենք այո դառնալու ենք Պրախադնոյի դվորը, ոչ ավելի։ Շահեր չենք ֆիքսում, ֆիքսել որպես շախաղությունը ընդունելով, որ դու ագրեսոր ես, դա նույնն է, որ դու ընդունում ես կապիտուլյացիայի ընթացքը, այսինքն դու ժամանակին ագրեսիա ես կատարել, զղջացել ես դրա համար, Ղարաբաղը հանձնում ես Ադրբեջան, բայց դու դեռ պետք պատասխան տաս, սա է խաղաղությունը իրական, ինչ որ պարտադրվում է Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից, այս ժողովրդին խափում են, որ դրանով մենք կունենանք իրոք խաղաղություն, չէ՞, բայց պարոն Քոչարյան, կա ռեալ աշխարհագրություն, հիմա նույն Միացյալ Նահանգներից, որ զենք են սպասում, ռազմական օժանդակություն, ամերիկամետ շրջանակները, այսպես ասենք, փորձագիտական շրջանակները ասում են, դե Ամերիկան ասում է՝ դուրս արի ԱՊՀ-ից, դուրս արի ՀԱՊԿ-ից, հա, Եվրասիական տնտեսական միությունից, Ռուսաստանի հետ կապերը խզի, զենք կտանք, այդպես չի,
Այսինքն բոլորը սկսել են նախապայմաններով խոսել, հա։ Զենք տալն է նախ։ Ոնց ասեմ։ Զենք տալ։ Նախ, եթե խոսքը վերաբերում է լուրջ սպառազինություններին, ապա դրա գները հասկանանք։ Դե ֆինանսական օգնություն էլ չեն տալու, չէ՞։ Այսինքն նայել Ադրբեջան Նույնիսկ Ուկրաինան, որ պատերազմի մեջ է, տեսնում ենք, չէ՞, ամենա զենք տալը կոնգրեսով եւ այլ որոշումներով եւ շնորհիվ դա բխում է Ամերիկայի շահերից է սակադրության մեջ։ Քան բան չէ, գործ չի։ Այսինքն մի կողմից դու պետք է խնդիրը նա չի, մեզ զենք պետք է, մեզ զինվել պետք է, բայց դրա համար պետք է լինի կամք քու պաշտպանական համակարգ համարագրելու, եթե դու ներսում դա չես անում։ Լավ, իշ զենքի մասին է, եթե նորմալ պայմաններում երիտասարդը դիրքում կանգնած չի, եթե դու չես կարում եմ գոնե բլինդաժը նորմալ սարքես, ինչի մասին է խոսքը, զենքի մասին է խոսքը։ Իհարկե պետք էր անել, իհարկե այդ 44-օրյա պատերազմից հետո պետք էր մեր փրկությունը իրականում մեր պաշտպանական համակարգի ամբողջ պաշտպանական համակարգ պարտական չեմ ասում, դա ոչ միայն բանակն է, դա ամբողջ պետական կառույցն է։ Մենք պետք է հասկանանք, որ անխուսափելի է նոր հարձակում, անխուսափելի է, որովհետև իրենք փրկելու համար նույն Նիկոլին, այո, Նիկոլին փրկելու համար իրենք պետք է այն վիճակը գցեն իրան, որ ինքը ասի ժողովուրդ բայեր ինչ անեմ, չեմ կարակրվեմ։ Տեսակ ինչ եղավ, ոնց որ եղավ Արցախից հետո, այս վտանգն էլ մենք ունենք, դրա համար մեր փրկությունը պաշտպանական համակարգ։ Հիմա արևմտամետներն ասում են, դա կարող է սանձազերծվել Ռուսաստանի կողմից Թուրքիայի, Ադրբեջանի ձեռքով, ռուսամետները ասում են, դա Նիկոլ Փաշինյան Ադրբեջան արևմուտք անի միջոցով է, հա, տանդեմի միջոցով է լինում։ Ստանդարտ է լինելու, կարևոր ախր միշտ էլի խնդիրը որնա ոչ մեկին պետք չի թշնամացնել Հայաստանի համար, համար մեկ խնդիրը թշնամացնելն է։ Դե հիմա օրինակ, երբ որ ասում են ռուսական ռազմաբազաները դուրս բերենք, ՀԱՊԿ-ից դուրս գանք, եվրասիական տնտեսականից դուրս գանք, եւ հետո ինչ, մի հատ հասկանանք։ Հասկանանք ինչ։ Այլ ընտրանքը ո՞րն է։ Բայց այդ է խնդիրը։ Օրինակի համար այդ բոլորը Վրաստանը արեց։ Բայց հիշում ենք Վրաստանը այդ բոլորը անելով հանդերձ։ Հիշում ենք 2008 թվականը ու նաեւ տեսնում ենք Վրաստանի շատ ավելի հավասարակշռված դիրքորոշում այս պայմաններում, որտեղ իրենք հասկացել են, որ ավելի այդ հստակ լինելու գինը այն ինչ որ Ուկրաինան մակատարում։ Վրացիները այսօր պատրաստ են զենք զինամթերք ստանալ, բայց իրենք կկռվեն ռուսների դեմ, ակնհայտ է։ Հա, բայց ուկրաինացիները կռվում են ռուսների դեմ, բայց պատերազմը Ռուսաստանի եւ արևմուտքի միջեւ, ակնհայտ է, բայց խոսքը այլ բանին է, իրական ռազմական գործողությունների թատերաբեմը հենց Ուկրաինան է, կռվողը ոչ թե ամերիկյան զինվորն, անգլական կամ եսիմինչ, ավելին դուք տեսնում եք արևմուտքում ասեն ուկրաինացի փախստականների նկատմամբ ինչ ալիք է բարձր, այդ ուրիշ բան, բայց տես վրացիները որոշեցին, որ իրանք դրան պատրաստ են, իրանք չեն ուսում, որ իրանց տարածքում զոհվեն անընդհատ վրացիներ։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ ամեն ինչ իր գին ունի, մենք այդ մի սայրեալությունից մյուս սայրեալություն գնալ այդ էլ չինի, դու պետք է հաշվի առնես, օրինակի համար ինչու է քու դաշնակիցը իրեն այսօր պահում այնպես, որ ժողովրդի մոտ արդարացի դժգոհություն առաջացնում, իսկ ինչի քու դաշնակիցը չի տեսը, ինչով եկեք այդ 18 թվին իշխանության, ինչ քայլեր եք արել, այն ինչ որ մենք այսօր ասում ենք, որ արդեն բոլորի համար դառնում է գնալով ակնհայտ, որ Հայաստանը փոխում է իր վեկտորը արտաքին, ինչի ռուսները դա չգիտեն, հետախուզություն չունեն դեռ մինչև իշխանության գալը, հետո իհարկե գիտեն, ուրեմն ելնելով դրանից իրանք պետք է կարողանան արդեն իրենց քաղաքականությունը, ուրեմն ելնելով դրանից նաև հաշվի առնելով իրենց եւ Թուրքիայի այդ մրցակցային համագործակցություն, արդեն այդ հարցերը Թուրքիայի հետ են լուծում։ Ընդ մեզ հետ ոչ մեկ էլ չի լուծում մեզ։ Դե մենք արդեն դադարում ենք դառնալ սուբյեկտ։ 0 Եթե դու այդ գիծն ես ստանում, եթե Ռուսաստանից ունես կախվածություն, եթե ամեն ձևի իրան հաճույանում ես, բայց անընդհատ տանում ես այդ գիծը, ուրեմն ինքը պետք է համաձայնեցնի իր քայլերը, դու իր համար արդեն Հա, բայց Թուրքիայի բացի այդ, հա, հիմա եթե ռուսական ռազմաբազան դուրս գա, խաղապահները դուրս գան այն հատվածից, հա, մենք դուրս գանք, այդ ինչպես ասենք հակառուսական թևն է, հա, ասում, դա ինչի կարող է բերել։
մենք բանակ չունենք, հա, կազմակերպված, մենք չենք ուժեղացնում, ինչպես դուք եք նաև հաստատում, չենք ոչինչ չենք անում այդ ուղղությամբ, Ադրբեջանն ու Թուրքիան բնականաբար չեն ցանկանալու, որ Հայաստանի բանակը, Հայաստանի անվտանգությունը բարձրանա, իրենք դրա մասին հայտարարել են, ասում են, պետք չի ինչ բանակ, ինչ բան, ինչ անվտանգություն, ուզում եմ ասել, ոչ խնդիրներ են հարուցելու, երբ որ հանկարծ փորձեն, Նիկոլ Փաշինյանը ասեց, ասեց, խանգարում են, զենք չեն տալիս իրեն։ Հա, նման դեպք հիշում եք, որ Հայաստանին զենք չի։ Այսինքն, անօթաշու սարքը Իրանից կարա հասնի Ռուսաստան, Հայաստան չի կարա հասնի, օրինակի համար։ Նայեց Իրանը պաշտոնապես ասում է, ես չեմ տրամադրել դեպի դուքում։ Հա, բայց օրինակ 44-օրյա պատերազմի ժամանակ կարող ես, չէ՞, դիմել։ Ու Իրանը առաջարկել է։ Մինչև էդ։ Եվ ինչու՞ չի արել։ Ով չի թողել, Թուրքիան, Ադրբեջանը։ Ինչ է ոնն է։ Մի կողմից էս ներսում էս վիճակը, մյուս կողմից աշխարհը էս նայենք։ Արդեն երբ է տենց բան եղել։ Բաց այդ խոսում են միջուկային պատերազմի մասին։ Այսինքն, ու աստված էդ բոլորը մենակ խոսակցություն մնա, բայց ինքնին արդեն այդ թեմայով խոսելը արդեն իրապես ազդում է, լարվածություն է առաջացնում։ Հիմա Չինաստանում համագումարն է։ Սի Ձինփինի ավենային համակարգությամբ նորից ընտրվելու է։ Աշխարհում տեղի ունենում այս այսպես գլոբալ տեղաշարժեր են գնալու։ Իրանի դեմ ետ գնալով այդ գործարքը, որ պետք է լիներ, որը մեր համար շատ կարևոր էր։ Ամերիկա, Իրան, այդ դեպքում ահագին մենք ավելի մեր համար դա դրական էր։ Ոնց ոչ չէ։ Իսկ դա ավելի վտանգավոր, որ պետք է հարվածեն Իրանին։ Այն որ Իսրայելը մի նոր հսկայական քանակով զինատեսակներ է ուղարկում Ադրբեջան, դա մեր համար չի, այն ինչ որ ունեն մեր համար բավարար են էլ այս պայմաններին Իրանի համար, իհարկե, դե դրա համար Իրանը զորավարժություններ է անընդհատ անցկացնում։ Մենակ մի բան ասեմ, Իրանի դեմ հարձակում կարող է Իրանը վերջում հաղթի, այն մեր հարևան տարածքից բնակչությունը ղռալով գալիս է Հայաստան, պատկերացնում եք, ադրբեջանցիներ են Իրանում ապրող։ Օրինակ, ընդ որում այդ թիվը կարա լինի միլիոն։ Այսինքն, այս պայմաններում, այս անվտանգային այս պայմաններում լինել այսպիսի իրավիճակում, այսպիսի իշխանություն, այսպիսի կազմակերպված կառավարում, այն երեխան զինվորը, երբ որ թշնամին կա, ինքը իր պարտքը կատարում է, զովում է, բայց կատարում, բայց կառավարման համակարգը այս վիճակում ուղղակի սա։ Նիկոլ Փաշինյանն առաջարկել է հոկտեմբերի 31-ին դելիմիտացիայի և սահմանային հանձնաժողովի նիստը անցկացնել Բրյուսելում։ Նախ ուզում եմ հասկանալ, ինչու Բրյուսելում, ինչ քարտեզներով է գնում, որովհետև հիշում եք Ադրբեջանից Ալիևից էր քարտեզներ ուզել, հա, և որ նույն Մոսկվան այն ասում էր, որ գլխավոր շտաբում, Ռուսաստանի գլխավոր շտաբում կան քարտեզներ։ Հիմա նախ ի՞նչ քարտեզներով է գնում, Ալիևը քարտեզ տվեց թե չտվեց, ի՞նչ սկզբունքներով են անում, Արմեն Գրիգորյանը անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարում է, որ արդեն Բլինքենի հետ պայմանավորվել են, որ մինչև տարեվերջ պետք է այդ ամբողջ պրոցեսը անեն, ինչով են անելու, ինչ են անելու, ինչի հիման վրա։ Դուք հեռուստադիտողին հիշեցնեմ, որ Շահարժ Քոչարյանը նաև գլխավորել, կոորդինացրել է Վրաստանի հետ դելիմիտացիա։ Բոլոր սահմանները, բայց մենակ Վրաստանի հետ ունենք։ Այո, քանի որ Վրաստանի հետ ունեին, ավարտված էլ չէ, չէ՝ պարոն Քոչարյան։ 2/3-ն է արված։ 2/3-ը լավագույնս դուք տիրապետում եք այս խնդրին ու այդ գործընթացին, թե դա ինչ աշխատանք է, եւ հիմա արագացրած միջև տարեվերջ պիտի անեն։ Ինչ մասնագիտական գիտելիքները այդ ոլորտում, երբ որ ես բոլորը ասում եմ, ուղղակի կոմպյուտերը սվառվում է։ Որովհետեւ դա դելիմիտացիա, դեմարկացիա չի, այն ինչ որ իրանք ասում են։ Բա ինչ է։ Չգիտեմ ինչ է։ Դա կրատով այսպես է տպել։ Այդ անվանումը օգտագործում են ընդհանրապես տարածքները մեր օտարելու համար։ Որովհետև ի՞նչ է նշանակում դելիմիտացիա, դեմարկացիա։ Նախ դրա համար պետք է փոխադարձ համաձայնություն լինի, այդպիսի անձնաշխարհ փոխադարձ։ Պետք է այդ համաձայնագիրը իրենք իրենց մոտ, մենք մեր մոտ վավերացնենք, ձևավորենք այդ անձնաշխարհը։ Դրա համար պետք է լիներ դիվանագիտական հարաբերություններ, որը մենք չունենք Ադրբեջանի հետ։ Պետք է լինի, այսինքն դա process-ը,
ձևավորում են հանձնաժողովներ։ Ձևավորում։ Դեմը հետ Գրիգորյանը ներկայացուցիչի հետ լուրջ-լուրջ դեմքով գնում են հանդիպում են, դա ի՞նչ է։ Ձևավորում են մասնագիտական խմբեր։ Օրինակի համար, եթե ինձ ասեն, այդքան ժամանակ ղեկավարել եմ, որ ես մասնագետ եմ, ես խոսում ներողություն, այդտեղ մասնագետ, ես գիտեմ ընդհանուր բաները, բայց օրինակի համար, այն ինչ որ վերաբերվում է գեոդեզիային, այն ինչ որ վերաբերվում է քարտեզագրությանը, այն ինչ որ վերաբերվում է ջրային ոլորտին եւ այլը եւ այլը, այսինքն ստեղ բոլոր այն էներգահամակարգերին։ Արգելի երուսաղեմցիներ, հիշեցնենք, որ այս իշխանությունները վերացրեցին գեոդեզիայի ինստիտուտը, մասնագետներին ծրեցին, քարտեզները, բոլորը կարևոր։ Այսինքն ամենտեղ պետք է մերջագույն մասնագետներ։ Ուրեմն դա աշխատանք է, բա ինչի վրա ստանի հետ արդեն 20 տարուց ավելի է մենք չենք ավարտել։ Ու նույնը Վրաստան-Ադրբեջան, իրենք մեզնից մի քիչ ավելի շուտ են սկսել, էլի 2-րդն են ընդամենը արել։ Որտե՞ղ դա կարևորագույն աշխատանք է, որի հիմքում ընկած է սահմանակից բնակավայրերի բնակչության շահերը, որը կարող է վերաբերվել եւ առոտավայրերին, եւ վարելահողին, եւ ճանապարհներին, ջրային ռեսուրսներին, այսինքն սա անջալից երկարատև աշխատանք է, հիմա չեմ հասկանում, Բրյուսելում պետք է գնան միանգամից որոշեն, այսինքն դա նշանակում է, որ դա եկեք այդ սահմանազատում, սահմանագծում մի կողմ թողենք։ Այդ անունը օգտագործում են ընդհանրապես դրա համար, ավելին ասեմ, աքսիոմա։ Լավ, երկու պետություն պետք է իրար միջև սահման հաստատեն։ Հասկանալի է, որ պետությունները տարբեր ձևի են պատկերացնում սահմանը։ Բա ո՞նց կանգնեն։ Աքսիոմատիկ է, կանգնում ես այնտեղ, որտեղ կանգնած ես։ Առաջ չես շարժվում, անկախ նրանից ո՞նց ես դու պատկերացնում սահմանը, երբ որ կավարտվի ամբողջությամբ, այն ո՞նց կտեղա շարժվեք։ Վրաստանի հետ մենք այդ սկզբունքով ենք գործում։ Եթե այդ սկզբունքը չլիներ, մենք նույնիսկ բարեկամ Վրաստանի հետ բախումներ կունենայինք։ Հիմա այսինքն որ Ադրբեջանը այստեղ ներթափանցել է Հայաստանի տարած գալիս է։ Հա, առաջա։ Դրա մասին ասում Ադրբեջանը անընդհատ ուժի գող։ Այսինքն եթե ինքը անում է դեմարկացիա դելի։ Եթե ինքը անընդհատ առաջա գալի, արդեն խախտված է սկզբունքը։ Պետք է կանգներ այնտեղ, որտեղ կանգնած էր։ Նախ մենք ենք հետ քաշվել, իրանք եկել են առաջ։ Են 25 կիլոմետրը, որը նախատեսված չէր ամսի 9-ի համաձայն։ Հետո ճանապարհ ենք հասնում, լավ, ու դու ճանապարհը հասնում ես, ասում ես, դա Ադրբեջանն է, ուրեմն դու արդեն գիտես դելիմիտացիայի արդյունքը, ակնհայտ է, չէ՞։ Եթե դու ադրբեջանական անվանումներ ես տալի հայկական բնակավայրին, ուրեմն դու արդեն գիտես, այսինքն ստացվում է, որ իրենք ունեն նախապես գծված, ինչպես պետք է լինի, հիմա դրան տեսք են տալի, որ դա տեսեք, միջազգային ընդունված կա հասկացություն, սահմանագծում, սահմանազատում, մենք դա ենք անում, մի հատ կարդեք, կարդացեք ԵԱԿ-ի ուղեցույցը, ինչպես են դա անում, ու կտեսնենք, որ այդ ուղեցույցի որևէ կետ դուք չեք պահպանում, ինչի՞ եք այդ անունը տալի։ Այդ նույնն է, ոնց որ մենք սկսեցինք ինչից, հաղում են անում Ալմատայի հրճակագրին, դրանով փորձելով ապացուցել, որ դա երաշխավորում է, որ դա Ադրբեջանը ճանաչում է քտարասկային ամբողջականությունը, այնինչ առաջինը ինքը չի վավերացրել դա, չի վավերացրել, իսկ առայսօր։ Տիգրան Թորոսյանը ճիշտ էր ասում, էլ մի առիթով նույն Միշելը շատ չգիտի, հա, չեն տիրապետում։ Պետք էլ չի, ախր, որ պաշտույն է, դե պակաս ինքը իմանար, ինքը լիք ուրիշ խնդիրներ, ոնց է, ինքը գիտի իր արջև ինչ խնդիր է դրված, ինքը իր ստաֆին, շատ լավ պատկերացնում եմ այդ մեխանիզմը, իր ստաֆին ասում է, ես այս ուղությամբ ինձ բերեք տեղեկանքներ, նյութեր, նպատակը դնելու։ Այդ նպատակի մեջ չկար ուրիշ բան։ Չէ, բերել են, նույն Ալմատայի հրճակագիրը բերել են, տակը Մութալիբը ստորագրություն, ու ստորագրել է Ադրբեջանը, ասում են, դա ղել կա տարածքային ամբողջականություն, լավ, եթե դա ձեռնա։ Նույն այդ ժամանակ, օրինակ, Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես չասեցել, այս մինչև Պրահայի հայտարարությունը քննարկումը, նախ լավ կլինի Ադրբեջանը դուրս գա մեր տարածքից, նույնիսկ այդ հարցը բարձ չբարձրացվեց։ Ոչ դա, ոչ ռազմագերիների հարցը։ Հիմա լավ, ինչ քարտեզ է դրվելու։ Նույնիսկ երբ որ իրենք այս խեղկատակությանը անվանում են դելիմիտացիա, դեմարկացիա, սրա տակ ինչ բան է դրվելու։ Սենց նշելու են, որ 29800-ը պետք է լինի, սրանից այս կողմ այն կողմը, հա, դնելու են մկրատով ձևեն, թիվը ֆիքսել են 29800, հա։ Սաթի ջան, նե։ Եթե սկսվում է գործընթաց, ամենաբարդ հարցը քարտեզն է։ Ամենաբարդը, որովհետև կողմերը տարու
խորթային ժամանակահատվածում այնքան քարտեզներ է եղել ամենաբարդը որպես հիմք որ քարտեզը ընդունել վերջի վերջը կողմերը անցնա համաձայնվում են որևէ քարտեզ ընդունում են որպես հիմք բայց դա չի նշանակում որ համաձայն են այդ սահմանագծի հետ դա որպես հիմք հետո սում են բանակցել հիմա հարցը հետեւյալին է վերաբերում որպես բան ու հիմք ինչ են ընդունել Դա կարելի էր քննարկել, եթե նախատեսում էր նորմալ տարիներ տևող գործընթաց, որը հաշվի առնում բոլոր հանգամանքները, բայց քանի որ սա ուրիշ բան է, ուրեմն նախապես կարամ ասեմ, եթե այս ամենի խախտելով են անում, քարտեզը արդեն կա, սահմանները գծված են, հիմա այս բոլորը արվում է, տեսք տալով, որ դա սահմանազուն, սահմանազատում, սահմանագծումա, որ ֆիքսեն են ինչ որ կա Ընդեղ եթե վեճ կա, ապա վեճը մենակ ստվերային է այս իշխանությունների եւ ադրբեջանի, որ անընդհատ ուզում ավելի շատ փոքի, տրանկյուլացնում նոգ, այսքան հնարավոր չի, ժողովուրդը ոտի կխանգնի։ Հիմա Ալիևից բա ի՞նչ քարտեզ էր ուզում։ Ո՞վ։ Նիկոլը։ Ինքը հրապարակային ասում է, ասա, ասա, որն է իմ սահմանը, որ ես հասկանամ։ Ինչքան ես ինձ դից ուզում, հա? Ինչքան ես ինձ դից ուզում, առավտուրա։ Պետք էր ասում, իհարկե։ Իսկ Ալիևը չի ասում։ Ալիևը անվերջ իր ախորժակը մեծանալու է։ Դա կնհայտ է, եթե զիջող կա, հա այն վրա կտա։ Եվ ինչու Բրյուսելում, հա, ինչու են այդ հանձնաժողովի, այդ դելիմիտացիայի ու սահմանային հանձնաժողովի նիստը Բրյուսելում անելու։ Ուֆ, անկեղծ ասած, որտեղ են անել։ Քանի որ նորից եմ ասում, դա իրական դելիմիտացիա, դեմարկացիա չի, բայց այդտեղ կա ուրիշ ենթատեքստ, որ արդեն վերաբերվում է Արևմուտք Ռուսաստան հարաբերությանը։ Այսինքն Ռուսաստանի, հա, Հովանուտակից։ Լավ, այդ որ ուղարկում են այդ հումանիտար դետորտական առաքելությունը։ Հա։ Ակնհայտ է, չէ՞, որ իրենք որևէ զույգ չեն կարող ասել։ Բայց տեսակ, Ադրբեջանը ասեց, արտատարածք տարածաշրջանային ոչ մի ուժ չպետք է լինի մեր մոտ։ Բայց լավ, դրա գալը ի՞նչա։ Մի հատ թույլ սենց ակնար կա ընդեմ Ռուսաստանի։ Սկսում ենք դրանով իրենց նպատակ ուրիշը, ռուս խաղապահներին դուրս անել։ Բայց գոնե ինչ-որ մի հատ փոքր կա էլ իրականում, այն էլ այս սրված պայմաններում, ուկրաինական այս, պատերազմի այլևայլը բնական է, իրենց վաղեմի ցանկությունը Ռուսաստանը դուրս բերել մեր տարածաշրջանից ավելի խորացել է։ Եվ ցանկացած քայլ, ծրագիր, որը դրան նպաստում է իրենք իրականացնել։ Պարոն Քոչարյան, ինչ անել էս իրավիճակում, հա, մենք քննարկեցինք անցյալում ինչ ա եղել, ներկայումս ինչ process-ներ են տեղի ունենում։ Հասարակությանը հնարավորինս մատչելի ձևով դուք ներկայացրեցիք հա իրազեկեցիք վտանգների մասին, ռեալ վտանգները, որպեսզի գիտակցեն։ Ինչ անել, ով անի, մարդիկ շատ բնականաբար հիմնականում պահանջում են անելիք ընդդիմությունից, որոշները նույնիսկ հեղափոխական ճանապարհ են առաջարկում, որ ուղղակի մուտք գործել կառավարական շենքեր ու դուրս անել, նույնիսկ այդպիսի առաջարկներ, հա, ինչպես կանգնեցնել այս պրոցեսը, ելքը որն է։ Իշխան, այս պայմաններում այս փոր երկիրը դասական առումով իշխանություն, ընդդիմություն, հասկացություն է, միայն դրա վրա հիմնվելը արդեն ինքնին ադեկվատ չի, համաղում չի իրականությանը։ Լրջութ, այնքան վտանգը մեծ է, հա։ Այո, խնդիրը այնպիսին է, այն ինչ որ մենք խոսում ենք, որ այո, ուղղակի էյապես վտանգված է, ուրեմն խոսքը պետք է վերաբերվի միսկ ազգային փրկության ծրագրին։ Դա նշանակում է, որ իմ գնահատականով պետք է լինի ազգային փրկության կոմիտե, որտեղ բոլոր ուժերը, այսինքն նույն ընդդիմադիր, պարլամենտում ներկայացրած, չներկայացված, ովքեր մտահոգ են, որոնք ուզում են իրենց, պետք է դեռ ներգրավեն, ավելին, դա պետք է ունենա իր հանձնաժողովները, որը յուրաքանչյուր ոլորտում ունի, ներառում է լավագույն մասնագետներին։ Դրանցից շատերը ընդհանրում են հերոստատեսության, խոսում են, լավ բաներ են ասում, տնտեսական ոլորտում էս ոլորտում։ Պետք է համախմբել։ Պետք է համակարգված լինի ու պետք է ժողովրդին ներկայացվի, որ մարդիկ տեսնեն, այ իշխանությունը սա է ասում, իսկ ես փրկության կոմիտե ինչ անուն է դնում, այ իրանք տեսեք սա են ասում, այսինքն մենք ու հետ խոսել ենք, մի անգամ կարծեմ ձևակերպումը տվեցի, եթե
գտնում ենք, որ պետք է իշխանապողություն, իսկ դա անհրաժեշտ է, որովհետև այս մարդիկ տանում են դեպի կործանում։ Դրա համար պետք է երկրում ձևավորվի երկ իշխանություն։ Այդ պետության կոմիտեն պետք է արդեն ֆիքսի մարդկանց ուղեղներում, որտես է կա այլ ընտրանք։ Իսկ ամեն ինչ տանում են դեպի դասական իրավիճակ, երբ որ երկիրը այս վիճակում չի։ Եմ ոնց որ ընտրությունները, դե հիմա այս կուսակցությունը կգա, թե այն կուսակցությունը կգա, այս կընտրվի, թե այն կտրվի, ախր խնդիրը դրանում չի։ Խնդիրը նրանում, որ բոլորս ենք վտանգված, որ պետք է առաջնորդվեր փրկության ծրագրում։ Ընդհանրում իշխանությունը կարծես թե պատրաստվում է կամ հանրաքվեի, կամ արտահերթ ինչ-որ պրոցեսների, որովհետև տեսնում եք, հա, դիմ ընտրություններում ինչ կատաղի ԿՊԱ-կանացումը տեղի ունենում, գերատեսչություններում բոլոր տեղերում, հա, այսինքն փորձում են ամեն կերպ, հա, տեղավորվել, որպեսզի ինչ-ինչ պրոցեսների դեպքում իրենք կարողանան շահեկան դուրս գալ։ Նույն կարող է օրինակ սահմանադրության խնդիր առաջանա, սահմանադրական դատարանով ինչ որ խնդիրներ լուծելու, պարլամենտով, այսինքն իրենք նաստարտ վիճակում պատրաստ են լինում, որ կանգնած պատրաստվում են, որպեսզի որևէ պրոցեսի պատրաստ լինեն, հա, դա կլինի հանրաքվեից մինչև արտահերթ ընտրություններ։ Տեսնում ենք, որ Թուրքիան, Ադրբեջանը հետաքրքրված են, հա, այդ հավաքական արևմուտքի որոշ երկրներ, ինչի՞ չէ, ռուսական որոշ հատ թևեր միգուցե, որ այս իշխանությունը պահպանվի, որովհետև հստակ սպասարկում են իրենց շահերը։ Բարդ է լինելու կարծես այդ պրոցեսը ճեղքելը։ Հասկանալի է իշխանությունների նպատակները։ Ընդ որում գնում է, մի պրոցես է գնում, որ ես ասում եմ, որ ասել էի, որ իրականում այս իշխանությունը փորձում է ձևավորել ըստ էության ունիս ոչ թե ավտորիտար, այլ տոտալիտար համակարգ, տոտալ վերահսկողություն, բայց դա դժվար պրոցես է հասարակությանը պարտադրելը։ Դրա համար անհրաժեշտ պայմանավորն է, առաջինը պետք է լինի մի հատ սկզբից փոքր մարդկանց խումբ, որը պատրաստ է տոտալիտար կարգապահության սկզբունքով հետևել մեկ անձին, այդ խումբը կա, ԿՊՆ-ը եւ այլը։ Հետո այդ հարաբերությունները պետք է իջեցնել դեպի ներքև։ Ինչու են իրանք այնպես կատաղի տեղական ինքնակառավարման մակարդակում, իրանք դրան չեն ասել։ Նույնիսկ նույն նախարարություններում այդ որ կա, բերում են նորանոր փոխնախարարներ, իրենք ուզում են, որ դա իջնի մինչև ներքև է տոտալիտար կարգապահությունը։ Ատեղ ենք զգում են, որ չի գնում պրոցեսը, բայց միևնույն է հետամուտ են լինելու։ Մի կողմից իրենք պետք է, այսպես ասած, ձևական ցույց տան, որ հա ժողովրդավարություն, մամուլ, այ Սաթիկ Սեյրանյանը հյուրերի հարաբերում խոսում են, բայց մյուս կողմից իրենց մղումը դա է։ Դա նշանակում է իրենց ամբողջությամբ ենթարկել դատական համակարգը, առաջին արել են, ուժային կառույցները, դատական համակարգը եւ քայլ արդեն սա։ Իրենց նպատակը դա է, տոտալիտար սենսները այդ դեպքում իրենք ավելի երաշխավորված են սկսում, դա են փորձում անել։ Որը պետք է թույլ չտալ, հանուն մեր պետության պետք է թույլ չտալ։ Շնորհակալ եմ, պարոն Քոչարյան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Հայաստանի արտաքին գործերի նախկին փոխնախարար Շավարժ Քոչարյանը։ Կհանդիպենք, հաջողություն ձեզ։